Հնդկաստանի լավագույն արտադրողների լավագույն ապրանքները Մաշտոցի 11 հասցեով գտնվող Zara Akun's Natural Products բրենդային խանութում։ Zara Akun's Natural Products ապրանքանիշի ընդլայնվող տեսականի, բնական կոսմետիկա, օրգանական թեյեր եւ համեմունքներ, եթերային յուղեր եւ անուշահոտ մոմեր, հագուստ, աքսեսուարներ եւ անկրկնելի հնդկական զարդեր եւ հուշանվերներ։ Այս ամենը Հայաստանում առաջին և միակ էկոլոգիապես մաքուր օրգանական խանութում։ Կատարեք գնումներ, դարձեք Zara Akun's Natural Products ակումբի անդամներ և օգտվեք բազմաթիվ զեղչերից և բոնուսներից։ Zara Akun's Natural Products, ընտրիր բնականը, հասցեն Մաշտոցի 11, մուտքը Ամիրյան փողոցի կողմից։ Հեռախոս 53 98 27 կամ 077 73 77 00։ Հետաքրքիր բույսը կոչվում է կղմուխ հեղինեյ կամ հունարեն ինուլահելենյո։ Ավիցենան դեղաբույսը օգտագործել է սրտային մի շարք հիվանդությունների, նստաներվի բորբոքման և հոդացավերի ժամանակ։ Արմատի եփուկը խաղողի հյութով տրվել է սրտային և թոքային հիվանդներին, իսկ օշարակով սակավամիզության ժամանակ։ Մխիթարհերացին ռասան կամ ռասան անվան տակ բույսի արմատը և կոճղարմատը օգտագործել է որպես օրգանիզմը տոնուսավորող, մարսողությունը լավացնող, թոքաբորբը և այլ բորբոքային պրոցեսներ բուժող միջոց։ Այլ դեղամիջոցների հետ խառնված նա կղմուղը օգտագործել է լյարդի և փայծախի ուռուցքների, այդ օրգանների խցանումների, ջրգողության և ստամոքսայելքի ուռուցքի ժամանակ։ Ամիր Դովլաթը դեղաբույսն օգտագործել է ոսկրացավի, կոտրվածքների, գոտկացավի, միզակապության և դժվարամիզության, անդամալուծության, նևրալգիաների, միգրենի, թոքերի և լյարդի խցանումների, ճճվակրության, հազի, բրոնխիալ աստմայի, էկզեմայի, մաշկի քորի, տարբեր տեսակի ջերմերի, դաշտանային խանգարումների, փորացավի, ընկնավորության, արգանդի բորբոքումների ժամանակ։ Ուշագրավ է այն, որ տերևները տանը պահելիս կամ այրելիս հոտը վանում է միջատներին, ոչնչացնում լվերին։ Հայկական հին բժշկարաններում նշվում է, որ դեղաբույսն օգնում է թութքին, քորին, զստացավին, միգրենին, քոսին։ Տիբետական բժշկության մեջ բույսի տերևներն ու ծաղիկները օգտագործում են սիբիրախոցի, հնդկական բժշկության մեջ բրոնխիտների և ռևմատիզմի, հոմեոպաթիայում հազի, աստմայի և դիաբետի ժամանակ։ Կղմուղը ճանաչվում է նաև որպես ճճվամուղ, արյունահոսությունը դադարեցնող, միզամուղ և ախորժակը լավացնող միջոց։
կղմուղ հեղինեից ջրաթուրմ։ Վերցնել 1 թեյի գդալ 4 հումք, ավելացնել 1 բաժակ երման ջուր, թրմել 10 ժամ, քամել, ըմպել օրը 3 անգամ 10 օրվա ընթացքում։ Ջրաթուրմ կարելի է պատրաստել նաև հետևյալ եղանակով. 2 թեյի գդալ 4 հումքին ավելացնել 2 բաժակ սառը ջուր, թրմել 8 ժամ, քամել, ավելացնել 1 թեյի գդալ մեղր, ըմպել կես բաժակ օրը 4 անգամ ուտելուց 1 ժամ առաջ։ Այդպիսի բուժումը օգտակար է դաշտանային խանգարումների, վատ մարսողության, բղկոցների, վատ ախորժակի, աղեփականքի ժամանակ։ Կղմուղ հեղինեի արմատափոշուց կարելի է պատրաստել դեղահաբեր։ Արմատափոշին խառնած մեղրի հետ դարձնել դեղատնային մեծության դեղահաբեր, ընդունել 2-3 դեղահաբ օրական 2-ից 4 անգամ ուտելուց առաջ։ Հաղորդման հովանավորն է Zara Akuns Natural Products, ձեր մազերի առողջության և գեղեցկության գրավականը։ Այս միջոցները ոչ միայն կանխում են մազաթափությունը, այլև նպաստում են նոր առողջ մազերի աճին, վերացնում են թեպը և կանխում մազերի վաղաժամ սպիտակելը։ Արտադրված է Հնդկաստանում։ Յոգայի վարժությունները, որոնք նկարագրել է դասական յոգայի հիմնադիր Պատանջալին, չափազանց օգտակար են առողջության և երկարակեցության համար։ Պատանջալին բաժանեց յոգան 8 կարևոր շղթաների. նյարդային համակարգի բնական կառավարում, ինքնասանձում, հոգու և մարմնի մաքրում, ինքնախորություն, գիտակցության արթնացում և վերջապես գերագույն հավասարակշռություն։ Յոգան բերում է բնական հավասարակշռության և հանգստի վիճակի։ Նորմալանում հորմոնային ֆոնը և այդպիսով ուժեղանում է ստրեսների դեմ դիմադրողականությունը։ Առանց գլուխը և պարանոցը շարժելու նայեք վերև, հետո ներքև։ Պահեք պարանոցը և մեջքը ուղիղ, այժմ նայեք աջ, հետո ձախ, առանց գլուխը թեքելու։ Հիմա նայեք ձախ, հետո վերև, աջ ու ներքև։ Այժմ նայեք վերև, հետո աջ, այնուհետև ներքև, կրկնեք մի քանի անգամ։ Ձախ, այնուհետև ներքև, նորից կրկնեք մի քանի անգամ։ Այժմ նայեք վերև, ձախ, ներքև, այնուհետև վերև, աջ, ներքև։ Thank you.
կատարեք շրջանաձև շարժումներ ժամացույցի սլակի ուղությամբ և հակառակը։ Փակեք աչքերը և հանգստացեք մի քանի րոպե։ Նստեք հանգիստ, բարձրացրեք ձեռքերը ուսերի մակարդակին, միաժամանակ բարձրացնելով բութ մատերը, դանդաղ իրարից հեռացրեք ձեռքերը, հերթականությամբ նայելով մեկ ձախ, մեկ աջ։ Մոտեցրեք մատերը, շարունակելով նայել մեկ աջ, մեկ ձախ։ Փակեք աչքերը և հանգստացեք մի քանի րոպե։ Նորից մոտեցրեք մատերը, շարունակելով նայել մեկ աջ, մեկ ձախ։ Հարցնեն, թե որտեղ են գործածվում մարգարիտները, համոզված կասեք, գեղեցիկ և թանկարժեք զարդեր պատրաստելու համար։ Սակայն քչերը գիտեն, որ այդ խորհրդավոր փայլով գնդիկները ունեն նաև բժշկական նշանակություն։ Վաճառքում կարող եք հանդիպել 3 տեսակի մարգարիտ՝ արհեստական, աճեցրած և բնական։ Միայն 3-րդ տեսակը կարելի է օգտագործել բժշկական նպատակով։ Եթե բնական մարգարիտ չկա, այդ դեպքում կարող եք օգտագործել աճեցրածը, չնայած որ դրա ազդեցությունը անհամեմատ ցածր է։ Արհեստական մարգարիտները բժշկության մեջ չեն գործածվում։ Մարգարիտը որոշ երկրներում համարվում է ամուսնության և բարգավաճության խորհրդանիշ։ Չինաստանում այն համարում են երիտասարդության աղբյուր, իսկ Եվրոպայում մարգարիտը կապում են հավերժության հետ։ Համարվում է, որ այն տալիս է հոգեկան հավասարակշռություն և խաղաղություն։ Կա կարծիք, որ մարգարիտը օգնում է երիկամների, լյարդի, մարսողական համակարգի հիվանդությունների դեպքում։ Բարենպաստ է ազդում օրգանիզմի վրա հիպերտոնիկ հիվանդության ժամանակ։ Մարգարիտի մոխիրը բարձրացնում է օրգանիզմի տոնուսը, լավացնում է նյութափոխանակությունը, հանգստացնող և ամրացնող ներգործություն է թողնում նյարդային համակարգի վրա։ Իջեցնում է ստամոքսի թթվայնությունը։ Այն օգտագործվում է բարձր թթվայնությունով ուղեկցվող գաստրիտների, ստամոքսի խոցերի, քթի արյունահոսությունների, լյարդի և երիկամների հիվանդությունների, նևրոզների և հիստերիայի ժամանակ։ Բացի դրանից, այն հանդես է գալիս որպես ընդհանուր ազդեցության տոնիկ կանանց և փոքր երեխաների համար։ Աստղագուշակության մեջ մարգարիտը խորհուրդ է տրվում կրել մատանու կամ վզնոցի տեսքով լուսնի ազդեցությունը հավասարակշռության բերելու համար։ Այն ունի սառը էներգետիկա և բաղկացած է ջրի, հողի և եթերի տարերից։ Մարգարիտը ամրացնում է կնոջ վերարտադրողական ֆունկցիան, հեշտացնում է ծննդաբերությունը, հանգստացնում է նյարդերը։ Այդ նպատակով խորհուրդ է տրվում կրել մարգարիտը արծաթյա շրջանակի մեջ, ձախ ձեռքի 4-րդ մատի վրա։ Մարգարիտը հատուկ մշակում անցնելուց հետո նշանակում են նաև ներքին օգտագործման համար։ Այն ունի թեթևակի քաղցր համ և զովացնող ազդեցություն։ Լավացնում է տեսողությունը և մաշկի տեսքը, նպաստում է լավ մարսողությանը, բարձրացնում է սեռական պոտենցիան և նպաստում է երկարակեցությանը։ Մարգարիտը բարենպաստ է ազդում նաև քրոնիկական ջերմության բարձրացման, երեխաների մոտ ատամների աճի հետ կապված խնդիրների, որոշ ոսկրային հիվանդությունների, տուբերկուլոզի, բրոնխիալ աստմայի, բրոնխիտի և սրտի հիվանդությունների ընթացքի վրա։
Այն հատուկ մշակում անցնելուց հետո խառնում են կաթի, սերուցքի կամ թարմ կարաքի հետ եւ ընդունում ներս 25-ից 50 միլիգրամ օրը 2 անգամ ուտելուց առաջ։ Մարգարիտները կարելի է նաեւ թողնել գիշերը մի բաժակ ջրի մեջ, իսկ առավոտյան այդ ջուրը ըմպել։ Մարգարիտը լայն կիրառում ունի նաեւ դիմահարդարման մեջ։ Այն ունի կնճիռները հարթեցնող, մաշկը երիտասարդացնող եւ սպիտակեցնող ազդեցություն։ Ձեր հարցերը հաղորդաշարին կարող եք ուղղել հետեւյալ հասցեով. Քաղաք Երևան 302 Ամիրյան 26 կամ էլեկտրոնային փոստով tvnature@yahoo.com հասցեով։ Կարող եք նաեւ զանգահարել 53 98 27 կամ 077 73 77 00 համարներով։ Լինենք կապի մեջ։ Հնդկաստանի լավագույն արտադրողների լավագույն ապրանքները Մաշտոցի 11 հասցեով գտնվող Zara Akun's Natural Products բրենդային խանութում։ Zara Akun's Natural Products ապրանքանիշի ընդլայնվող տեսականի, բնական կոսմետիկա, օրգանական թեյեր եւ համեմունքներ, եթերային յուղեր եւ անուշահոտ մոմեր, հագուստ, աքսեսուարներ եւ անկրկնելի հնդկական զարդեր եւ հուշանվերներ։ Այս ամենը Հայաստանում առաջին և միակ էկոլոգիապես մաքուր օրգանական խանութում։ Կատարեք գնումներ, դարձեք Zara Akun's Natural Products ակումբի անդամներ և օգտվեք բազմաթիվ զեղչերից և բոնուսներից։ Zara Akun's Natural Products, ընտրիր բնականը, հասցեն Մաշտոցի 11, մուտքը Ամիրյան փողոցի կողմից։ Հեռախոս 53 98 27 կամ 077 73 77 00